Բարև ձեզ։ Չասեք ինչ ես էսպես բարև, որովհետև տխուր եմ։ Անահիտն ու Հարութը լքեցին մեր նախագիծ։ Դուք էլ եք տխուր։ Դուք ինչ եք տխուր։ Քիչ քվեարկեցիք, դրա համար էլ դուրս եկան։ Շատ քվեարկեիք, էլի։ Այ, լավ, հավաքվենք ու նայենք, տեսնենք ինչ էր կատարվում Շանթում գալահամերգի օրը։ Առավոտյան շատ կանուխ։ Տրամադրված եմ, որ պիտի լավ երգեմ։ Փորձում եմ տրամադրվում մաքսիմալ լավ, որպեսզի ճիշտ կարողանամ կատարել այն ահռելի բարդ աշխատանքը, որ իմ վրա դրված է։ Հուսամ հանդիսատեսը կտեսնի ինչ կա իմ ներսում և կհուզվի, նույնպես ինչպես ես եմ հուզվում ես երգը, ամեն անգամ երգելուց։ Դե փորձել եմ այս մի քանի օրվա ընթացքում մաքսիմալ լավ պատրաստվել, որպեսի հանդիսատեսին գեղեցիկ կարողանամ ներկայացնել իմ էմոցիաները։ Ուրախ եմ, որ երգը որ կատարելու եմ դրա համար։ Սիրելի Հայկոյի երգացանգից։ Այո, իհարկե։ Շատ եմ սպասել ես ելույթից, որտեղ իմ ամենասիրելի երգերից է։ Հուսանք են աշխատանքը, որ կատարվել է ինձ համար, կարողանամ լավ ներկայացնեմ։ Ես մասը մի քիչ իմ ուզած ձերով։ Ընդհանուրից մի քիչ ինչ ասենք։ Ճակատը մի քիչ բաց, բայց այս գանգուրությունը կարելի է ունենալ, բնական գանգուր։ Հարութի անցած անգամ որ կերպարը ինձ դուր էր եկել։ Իրան շատ ցավի մեջ, հա, ու սիրուն էր։ Այդ նույն ֆորմայի մեջ, բայց ուղղակի հա մի թեթև սենց հատիկներ լինի սարերի նման, բայց շատ քիչ նում։ Ո՞վ է դուրս գալու։ Գիտեմ, որ մեկն էլ դուրս գա, իմ համար շատ վատ կլինի, որտեղ այնքան կապված ենք մենք իրար հետ բոլորով, որ եթե ես էլ դուրս գամ, կուրախանամ ընկերներիս համար, որ իրանք անցան, իսկ եթե իրանք դուրս գան, բնականաբար, չգիտեմ։ Յուրաքանչյուրս էլ կարող ենք դուրս գալ։ Եկա Ռոմեո։ Այո, Ջուլիետ։ Ես եկա։ Որտեղ է քո թույնը։ Որտեղ է քո սրվակը, Ջուլիետ։ Ու Օթելոնակ ես սկսում խեղդում եմ։ Չգիտեմ, ով դուրս կգա, բայց ինձ թվում է շատ տխրելու առիթ չունենք ոչ մեկս։ Պիտի ուղղակի հաճիկ ստանանք մեր երգածից, մեր արածից, ու թեկուզ եթե սա այսօր ինչ-որ մեկիս վերջին օրն է այստեղ, մաքսիմալ փորձենք ուրախ հեռանալ։ Լավա։ Շատ։ Cause I surrender everything to feel the chance to live again. I reach to you, I know you can feel it too. We'll make it through. Thank you.
ես վախենում, Արսեն? Չէ, չեմ վախենում, իհարկե շատ կուզեմ մնալ նախագծում, բայց ինչից վախենամ? Օրինակ Հայկուց չես վախենում? Վախենում եմ, որ Հայկու հետ կարամ մնամ նույն նախագծում, բայց Workshop-ի աթորների փուլում այս երեքով անցա։ Այս երեքս ֆինալիստներ ենք մենք մեր։ Նույն օրը։ Առաջին workshop-ի ֆինալիստներն են երեքս։ Հուսանք այսօր մեզնից մեկը չի պակասի։ Հարևան workshop-ից մարդ է։ Երրորդ workshop, ողջույն։ Ոնց մնացած workshop-ից է մեկ էլ, մեկին տանեմ էլ, երկուսին տանեմ էսօր, ինձ է։ Այ աղջիկ ջան, հրեշտակ ես, ի՞նչ ես, ես մեկել եմ երկու օգուտ տանեմ հետս։ Դա ի՞նչ տեքստ է։ Ո՞ւմ ես տանել ունոնա։ Ով կցանկանա երեխեք մեծ սիրով եկեք, եկեք։ Երկու հոգիով է։ Մեկը հարցնի Նոնա, ուր ես տանում հետդ։ Ասա դու գնացել ես, որ տանում ես։ Իբր գնացել ես, բայց ամեն գալա համերգի կաս։ Դու Նոնա աղջիկ։ Ի հաճույք մեզ։ Բոլոր մասնակիցներից ավելի շատ ես մասնակցում, որովհետև դու գրեթե յուրաքանչյուր մեր երկիչին նվագակցում ես քո ջութակի թովիչ հնչուններով։ Տանում եմ։ Չես տանում է, տանում ես հետ բեմ։ Այնպես որ Նոնայի ձեռքը շատ թեթև է։ Գնացեք փողկը կանգնեք։ Պարտկես, ինչ ես երկելու այսօր։ Երկելու եմ հայկական տանգո։ Օ՜օ, ինչպես միշտ դու քո ոճի մեջ ես լինելու։ Չէ, ես տանգո դեռ չեմ երկել։ Մալեդեց։ Պարտկես, համարդ կտաս։ Իմ համարը կհայտարարեն համերգից հետո, եթե իհարկե հայտարարեն, այն ժամանակ կտամ, թե դու հեռախոսի համարներ ուզում։ Ինչու է աղմկում գետը, Արսեն։ Նայեք, դրանք հասարակ բաներ են, ջուրը պետք է հոսի, աղմկի, գլգլա։ Գլգլա։ Մի հատ պատկերացրա, որ վերջին երյակն է, ում ես պատկերացնում այդ երյակում։ Պատկերացնում եմ Հարությունին։ Հարությունին։ Շատ լավ, շատ ճաշակով տղա է։ Հայկուհուն։ Բացի և Անին Խարաճյան, որը նստած է այս ձախ կողմ եւ օհ շատ դանակը խփել է ուսից։ Ես կարծում եմ, որ Հարութի տեղը կմնա Արսենն էլա, մեր ընկերը Արսենը։ Հայկու ջան, օրինակ նայ, նույն հարցը չկրկնեմ, այդքան խուլ չես լսած կլինեիր։ Երյակում կմնա դե բնականաբար Անին, իմ Խարաճյան։ Ես քո անդամ, թե դու կողնը կտաս։ Դու դուր թող շատ բան։ Հայկու Հարությունյանը եւ երրորդը։ Երրորդն էլ, որ չնեղանա իմ Անահիտը, իմ Անահիտը։ Օ, Անահիտը, հա, շատ լավ է։ Ես արդեն հոգնեցի կրկնվելուց, դրա համար մի անգամից պատասխանեմ ակնկալում։ Հայկուհին։ Մի քիչ ուրախասա Հայկուհին, որտեւ ի վերջո Հայկուհին Արսենը։ Շատ լավ է։ Երրորդը չգիտեմ։ Դե մի ձևեր թափի։ Ասա ես։ Հայկուհին արդեն ասեց։ Վարդգեսը։ Ցուն միկրոֆոնը, ես պետք է իմ ձեռքից։ Վերջին երյակը կմնա Սամվելը Մալոյան, Մալոյանը Սամվել ու Սամը մեր ազգային երգիչից։ Գիտեք, ես միշտ համարել եմ Արսեն Զաքարյանին շատ խելացի մարդ և հիմա էլ։ Հանգանակություն, հանգանակություն, բարորություն, երջանկություն, հպարտություն, շարադրություն, փոխադրություն, ոչ չէ սիրում փոխադրությունը, թելադրություն, այ դա սիրում էի, ություն վերջածանցներով էլ իշ բարեր գիտեք, քվեարկություն, Յոթ ուժեղագույն մասնակից և մեկ որոշում, որը հետևանքով նախագիծը կլքի մեր սիրելի յոթնյակի կազմից երկուսը։ Ես կտամ մասնակիցների անուններ, ովքեր նախագծում են Անի Խարատյանը, Արլանը, Արսեն Զաքարյանը, Վարդգես Ալեքսանյանը,
Մալոյանը։ Իրենք այսօր կկատարեն այն երգերը, որոնք պատրաստել էին ձեզ համար, սիրելի հեռուստադիտող։ Այս պահին բոլորս շատ տխուր ենք, խոսքեր չունենք ընդհանրապես ինչ-որ բան ասելու, միայն կասենք, որ այս ամենով ոչինչ չի ավարտվում, մենք ձեզ շատ սիրում ենք ու մեր կապը էլ ավելի է ամրապնդվելու։ Իմ ընկերներին մաղթում եմ ամենալավ բաներ ես նախագծում ու բոլորին էլ հաղթանակ։ Դու արդեն հաղթել ես։ Այո։ Շնորհավոր ենք։ Tusha, tusha, dom. Bravo! Սրանից հետո էլ ինձ ոչինչ պետք չէ։ Դե վсё, էս այտենց էլ չի լվանալու էտի։ Շատ ուրախ եմ։ Շատ տխուր չեմ, էլի իմ սիրած երգով եմ դուրս եկել անկեղծ։ Իմ սիրելի երգերից մեկն է։ Ուեմ որ տրամադրությունս բաբշե չի փոխվել։ Շնորհակալ եմ էլի ջերմ խոսքերի համար, ջերմ ընդունելության համար, մեր հանդիսատեսի, մեր ժյուրի ու ընդհանրապես այս ընտանիքի համար։ Լավ բարեցի։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել Տոմային, պարտներ պատանցը ոնց էր։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել Տոմային, որ հանդիսացավ ինձ բարընկեր և օգնեց ինձ ներկայացնելու իմ երգը։ Շնչերի մասին շատ էի մտածում, որովհետև իրականում դժվար էր շարժվել համ այդքան արագ-արագ շունչ քաշել, բայց գոհեմ, երևի ստացվեց։ Թողնեմ օտար ճանապարհներ վերադառնալ։ Չեմ հիշում ես ինչ եմ արել, անկես չեմ հիշում, դու այդ ամեն էմոցիաներ այդ երգը բարդ էմոցիաներով հարուստ երգը կատարելուց ես լրիվ գնացել եմ, չգիտեմ, մի հատ ուրիշ կողմ։ Հանուր կատարումից դժգոհ չեմ, չգիտեմ էմոցիաները ինչքանով եմ հասցրել տեղ, եթերով կնայեմ կհասկանամ։ Բավականին գոհ եմ, այսօր խիղճս հանգիստ եմ տուն գնալու, հանգիստ կքնեմ իմանալով, որ կարողացել եմ մաքսիմալը անել ու նաև երկրորդ երգից եմ շատ գոհ, որտեղ շատ հետաքրքիր ու անսպասելի զարգացումներ տեղի ունեցան։ Շատ լավ է երգել։ Հետևոր դրդոն է ասում, ուրեմն մի բան կա։
գնամ, նստեմ թախտին, չէ, չեմ սպասելու բախտին, ուղակի նստեմ թախտին, սպասեմ մեր հաջորդ օրագրին։ Իսկ այսօր ձեզ համար այսքանն ենք պատրաստել, իմ սիրելի հերոստատիտողներ ջան։ Վա, աղվան, թույլ դու մի հատ շնչենք, սա ինչ է։ Ժամանակը դուրս է սայթաքել իր առանցքից։ Օ բախտ իմ դժխեմ, ինչու ծնվեցի, որ հենց ես ուղեմ։ Շնորհակալություն։ Եթե հպարտ ես եւ ազգասեր, ուրեմն հաստատ լսում ես մեր ազգային երգերը։ Իսկ եթե երջանիկ ես, ուրեմն հաստատ վայելում ես չոքսի համեղ վաֆլե կոները, կրեմով եւ վաֆլե գնդիկներով։ Իսկ կոների մեջ կան շատ հետաքրքիր խաղալիքներ՝ ճապոնական ռետինից, համ շոկոլադ, համ խաղալիք, համ հավաքածու։ Շուտով կհայտնվի հերթական հավաքածուն՝ չոքս, շոկոլադ եւ ավելին։ Բոլորիս կողմից շատ սիրված ապաչի նորույթները շարունակվում են։ Նարնջի միջուկով քաղցր ու համեղ նոր թխվածքաբլիթները բնական են, ինչպես նարինջը։ Կարծես նարինջն է քիմքը շոյում։ Ապաչի նարնջային համեղ ընդմիջում։ Ապաչի, երբ նարնջային թխվածքաբլիթ ես ուզում եւ ուտում ես։ Երկու շատ կարևոր բան կա, առանց որի չեն կարող պատկերացնել մեր առօրյան։ Մեկն իհարկե ազգային երգիչն է, մյուսը Ատմարտինայի արդեն հայտնի եւ սիրված համեղ հիասքանչ անուշաբույժ սուրճը իր ողջ տեսականիով։ Ըմպեկ նրբահամ Ատմարտինա վայելելով մեր ազգային երգերը եւ ձեր բարձր տրամադրությունը ապահովված է ողջ օրվա ընթացքում։ Եթե ազգային երգը ջերմացնում է մեր սրտերը, ապա նոր տունը մեր տները, ասածս ինչ է, նոր տունն առաջարկում է ջերուսման համակարգերի անվճար չափագրման, նախագծման ու տեղադրման բարձրորակ ծառայություններ։ Ճշգրիտ հաշվարկների շնորհիվ հաճախորդը ապահովագրված է հավելյալ ծախսերից, վերանորոգումը շահավետ է նոր տանը։ Վերածեք ձեր տան ամեն մի անկյունը դրախտի, VLV հարմարավետ եւ նրբաճաշակ կահույքի լայն տեսական ու օգնությամբ։ VLV-ում ներկայացված են ինչպես տեղական, այնպես էլ արտասահմանյան արտադրողների նորավոճ եւ հարմարավետ կահույքի լայն ընտրանի։ VLV հարմարավետություն բոլորի համար։ Մեր գործընկերն է Mobile Center, բջջային հեռախոսների վաճառքով զբաղվող ամենամեծ ցանցը Հայաստանում։ Samsung, Apple, Nokia եւ այլ հայտնի բրենդների պաշտոնական ներկրողը Հայաստանում։ Առաջարկում է ապարիկի լավագույն պայմանները։ Գնումները հնարավոր է կատարել նաեւ առցանց, կանխիկ եւ ապարիկ տարբերակով։ Բարձր որակ եւ պաշտոնական երաշխիք։ Հենց արտադրողից Mobile Center, երբ ընտրում ես պաշտոնականը։ Եթե ուզում եք ստանալ նոր էմոցիաներ, վերհիշել հինն ու բարին, ուրեմն կապրայե գինիները լավագույն են արթնացնելու ձեր դրական հույզերը։ Բացառապես հայրենական արտադրանք, բացառապես հայկական խաղողից, տեղին է ցանկացած պահի եւ առիթի։